Մեր ժողովուրդն էլ թող համոզվի, տեսնի։ Հատուկ այնպես էինք մենք արել, որ որևէ արճակատվող հարց քննարկման առարկա չդառնա, որպեսզի նաև ժողովուրդը տեսնի ու ևս մեկ անգամ համոզվի, որ արդյոք այն ամենայնի մեծամասնությունը, թեկուզ հումանիտար հարցերում, պատրաստ է կանգնել Արցախցու կողքին։ Հիմա այս վարկագիծը իրանք դրսևորում են, եւ եթե դեմ քվիարկեն, ստացվում է, որ իրենք այո, չեն կանգնում Արցախցու կողքին, հերթական անգամ դավաճանում են Արցախը, ուրանում են Արցախը, եւ մեր ժողովրդի համար էլ սա պետք է լինի ցուցիչ ըստեյության։ Եվ մի վերջին հարց, այսօր մասնակցելու եք հանրահավաքին, թե ոչ դաշնակցություն առանձին մասնակցություն, թե խմբա։ Նույն անդեմ այս իշխանությունների գործողություններ են, բնականաբար պետք է մասնակցել։